Այսօրվանից ավազե անիմացիայով եւ որթան կարմիր ռոք խմբի համերգով կմեկնարկի ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի միջազգային երկրորդ փառատոնը։ Բացման արարողությունը տեղի կունենա Կարապի լճի տարածքում բացօթյա բեմահարթակին, փառատոնի հատուկ հյուրերի եւ հանդիսատեսի ակտիվ մասնակցությամբ։ Այս մասին հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտնեցին ֆրեսկո փառատոնի նախագահ Շահան Նազարենկոն, ծրագրի ղեկավար Աննա Կարապետյանը։ Ասուլիսին ներկա էր նաև փառատոնի հատուկ հյուր Դմիտրի Բրիգմանը և հոգևոր խորհրդատու Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Շատ ողջունելի է, որ գոյություն ունի մի փառատոն, որը որոշել է անդրադառնալ այս ոլորտին։ Կարևոր չէ, թե ֆիլմերում հատկապես ինչի մասին է խոսվում, արվեստն ինքնին հոգևոր է, դա է կարևորը, նշում է Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Ֆրեսկոյի այս տարվա նորություններից մեկը հավատ առանց սահմանների ֆոտոցուցահանդեսն է, որտեղ կներկայացվեն իսրայելցի լուսանկարիչ Դմիտրի Բրիգմանի աշխատանքները։ Լուսանկարիչն իրեն համարում է ֆոտոթարգմանության ժանրի հիմնադիրն ու հետևորդը։ Հատկապես հայտնի է նրա Երուսաղեմը պարզապես քաղաք չէ ֆոտոշարքը, որտեղ Բրիգմանը քաղաքի բնակիչների դիմանկարների միջոցով փորձել է ստեղծել Երուսաղեմի համայնապատկերը։ Հայաստանում Դմիտրի Բրիգմանն անցկացնելու է իր հայտնի վարպետության դասը՝ լուսանկար տեսնել տեսածը խորագրով։ Ընդամենը մեկ օր այստեղ եմ, բայց արդեն հմայված եմ Հայաստանով ու հայերով։ Այստեղ ներկայացնելու և խոսելու եմ ֆոտոթարգմանության մասին, որին հանգել եմ շատ երկար աշխատելուց հետո։ Ես տեքստերը թարգմանում եմ լուսանկարների լեզվով։ Հրաշալի է ստացվում, երբ հայկական դուդուկի երաժշտության ներքո եմ աշխատում, ինչի համար երախտապարտ եմ Ջիվան Գասպարյանին, ասում է Դմիտրի Բրիգմանը։ Փառատոնային 3 օրերին ցուցադրություններ կանցկացվեն Երևանում, Կարապի լճի տարածքում, եւս 3 օր կտևի Վրանային կինոճամբարը, որն այս տարի կհյուրընկալվի Հարիճավանքում, իսկ հուլիսի 5-ին Էջմիածնում կկայանա փառատոնի փակման հանդիսավոր արարողությունը։ Փառատոնն ամեն մեկի համար իր նշանակությունն ունի, ասում է փառատոնի ծրագրերի ղեկավար Աննա Կարապետյանը։ Մեկի համար ֆիլմերի դիտումը, մյուսի համար կամավորական աշխատանք։ Հիշեցնենք, որ այս տարի ֆրեսկո փառատոնին մասնակցության 600 հայտ է ներկայացվել, սակայն մրցութային ծրագրում ընդգրկվել է 53 հայտ։ Լիանա Չիչակյան, Եկեղեցական կյանք։